Շարունակություն, պատասխան գնդակը Փյունիկի երկուսի կազմում խփեց Դավիթ Տերտերյանը համար դիմքը։ Ուշադրություն, Փյունիկ երկուսի կազմում աչքի ընկավ Կարեն Խատուևը համար 7.
ուշադրություն, Գյումրիի երկուսի կազմում 3-րդ գնդակը խփեց դարձյալ Կարեն Խատուելը, համար 7. Ուշադրություն, Առաջկետ երկուսի կազմում տեղի ունեցել 4 փոփոխություն. Ալեն Համարծումյան 9-17, Արամ Հովսեփյան 9-15, Լիպարի Դաշտոյան 9-11 և Վիրապ Թոխյան 9-10 փոխարինել են Կարեն Մուրադյանը 9-22, Արման Մանուկյանը 9-19, Բենիկ Հովանիսյանը 9-6 և Ահմեդ Ջինդոյանը 9-20. Thank you.
Չէ, ասա։ Յոթը։ Վեցնա։ Վեցնա։ Լավ թե։ Thank you.
ուշադրություն ունեք երկուսի կազմում, որը խփես արեն խատ ու բանալի։